Եվ այսպես ուշադրություն ժատապտեղեկատվությունը ներկայացնում անպայման դիտեք, մինչև վերջ շատ կարևոր է, ադրբեջանցի բլոգերը դիմել է հայ ժողովրդին եւ ադրբեջանցի ժողովրդին ասելով հետեւյալը, որ ինչպես տեսնում են հայ-ադրբեջանական խնդիրը լարում է ադրբեջանի իշխանությունը եւ իրենց ժողովրդի պետքը չէ Լաչինի միջանցք փակելը եւ հայերին սովի մեջ թողնելը, իրենք ստացել են Լեռնային Ղարաբաղի 7 շրջանները, որը իրենց պետք է տային եւ ժամանակի ընթացքում չի տրվել, հիմա իրենք ստացել են դա եւ այլևս պարտք ու պահանջ Հայաստանի ժողովրդի հետ չունեն, Լեռնային Ղարաբաղի ժողովրդի հետ չունեն եւ այս ամեն ինչը տվյալ բլոգերը ասում է, որ Ալիևի ցանկությամբ է կատարվում, որպեսզի առաջիկա ընտրություններում Ալիևի իշխանությունը վերարտադրվի եւ ներկայացնեն հետեւյալը, որ կա վտանգ Լեռնային Ղարաբաղը եւ ոչ միայն Ղարաբաղը Ադրբեջանի տարբեր շրջաններ կորցնելու, որովհետև Ռուսաստանը եւ Հայաստանը մտադիր են գնալ ռևանշի եւ մտադիր են իրենց բանակը զորացնել, հարձակվել Ադրբեջանի վրա, ինչպես արեցին 90-ականներին, եւ որի հետևանքով էլ ադրբեջանցի ժողովուրդը ասում է Ալիևը հաղթել է պատերազմում, մենք կընտրենք Ալիևին, որպեսզի նա պաշտպանի մեր անվտանգությունը, այսինքն նույն կերպով, երբ հաշվի ենք առնում հետևյալը, Լևոն Տեր-Պետրոսյանի ժամանակ հաղթեց հայկական բանակը պատերազմում եւ հայ ժողովուրդ ուրեմն պետք է այսօր ընտրի Լևոն Տեր-Պետրոսյանին, որովհետեւ Լևոն Տեր-Պետրոսյանի օրոք Լեռնային Ղարաբաղը կարողացանք ազատագրել ադրբեջանցներից, բայց այսօր հայ ժողովուրդը Լևոն Տեր-Պետրոսյանին չի ընտրի։ Եվ առհասարակ հայ ժողովուրդը ճիշտ կանի, որ եղածներին այլևս չվերարտադրի եւ տվյալ եղածների հետեւորդներին էլ չընտրի, որովհետեւ նրանք արտադրվելու են, նրանք զգացել են տվյալ իշխանության համը եւ վերադառնալու դեպքում խնդիրը այն չէ, որ գալու են Լեռնային Ղարաբաղի հարց են լուծելու, Հայաստանի հարց են լուծելու, երկիրեն զարգացնելու։ Իհարկե, այդ ամեն ինչը ոչ մեկ չի անում եւ չեն անելու, ժողովուրդը խապված է եղել երկար տարիներ, այսօր էլ խապված է, մենք դիմում ենք Հայաստանի Հանրապետության պարոն վարչապետ Նիկոլ Փաշինյանին, որը իհարկե խոստումներով է եկել իշխանության եւ նա պետք է միշտ էլ գրված լինի պատմության մեջ, որովհետեւ տվյալ անձնավորությունը արել է հեղափոխություն, անկախ նրանից, թե ինչպես գնաց նրա կառավարման շրջանը, ինչպիսի բարդությունների առաջ կանգնեց Հայաստանի Հանրապետությունը, մարդը արել է հեղափոխություն, ժողովրդի կարողացել է համախմբել մի տեղում, վերջ է տվել թալանի իշխանությանը, բայց այսօր եւս այդ որ ասում են Սուրեն Պապիկյանը զեղչով տունա ստացել ինչ որ նորակառույց թաղամասում, որը գտնվում է Երևանի կենտրոնում, խոսքը բյուրեղ թաղամասի մասին է, որը կառուցվում է Ջերմուկ գրուպի կողմից, այսինքն տվյալ Ջերմուկ գրուպի գործարանի տերը եւ տվյալ շինության տերը Սուրեն Պապիկյանին զեղչով 5 սենյական ուզ բնակարան դա տալիս 160,000 դոլարի սահմաններում։ Արարատ Միրզոյանը գնում է սեփական տուն Քասախ գյուղում 280,000 դոլարով։ Ինչպես է վարչապետ Փաշինյանը այս ամեն ինչին վերաբերվում, երբ իր ընտանիքի անդամները, երբ իր եղբայրը այս իշխանությունից չի օգտվում, այսինքն ցույց են տալիս իր եղբորը, որ ապրում է այնպես, ինչպես որ ապրում էր նախկինում։ Հնարավոր է Պապիկյանը, Արարատ Միրզոյանը օգտվել են ճկուն վարկային միջոցներից եւ այդ ամենը ձեռք են բերել հիպոթեքի սահմաններում, բայց այս ամենը պետքա ժողովրդին տեղեկացնել, որ կոռուպցիոն ռիսկերը եւ նաեւ այլ ռիսկեր բացառվի իշխանությունների կողմից։ Սերժական Հայաստան չենք ուզում ունենալ։ Եվ այսպես ուշադրություն շատ կարևոր է, անպայման դիտեք մինչև վերջ եւ բաժանորդագրվեք մեր ալիքին, ինչպես է ստացվում, որ տարբեր պաշտոնյաներ փորձում են խաբել վարչապետ Նիկոլ Փաշինյանին եւ ժողովրդին, եւ դրա մեջքից հարվածներ են հասցնում, մենք իհարկե տեսանք վերջին օրերին բացահայտումներ, որոնք վերաբերվում էին Արարատ Միրզոյանի տանը, Սուրեն Պապիկյանի բնակարանին Երևանի կենտրոնում եւ
Տիգրան Ավինյանի կողմից հրապարակված է չարաշահմանը, որ Ավինյանը, եթե պետք է գներ ինչ-որ վերելակ, ենթադրենք $10,000, ինքը այդ վերելակը ներկայացնում է ժողովրդին ու իշխանությանը, որ ինքը այդ վերելակը գնել է $20,000. Իհարկե, դեռևս քրեական գործ չկա, ոչ մի բան չկա, ուղղակի այսպես օթում կախված բացահայտումներ են եւ մենք չենք կարող ոչ մեկին մեղադրել, ուղղակի կարող ենք ասել, որ այս խոսակցությունը գնում է հարգելի քնչական կոմիտե, գնաթես ինչա կատարվում ու հրապարակի ժողովրդին Նիկոլ Փաշինյանն է եկել իշխանության մաքրության եւ թավիշի համար, թող այդ մաքրությունը պահեն։ Բոլորը պետք է ստանան այդ մաքրությունը։ Առաջին օրվանից իշխանության եկած Դավիթ Սանասարյանին գործից հանեցին, ինչի անեցին, որովհետև տակը ինչ-որ մի բան կար։ Դե հիմա սրանց տակին ինչ-որ կա, գնացեք բացահայտեք։ Իհարկե Արարատ Միրզոյանը եւ Սուրեն Պապիկյանը կարող էին իրենց բնակարանները, տները ձեռք բերեին հատուկ վարկերի միջոցով, որոնք տրամադրվում են իրավաբանական անձանց, այսինքն հիպոտեկի շրջանակներում Արարատ Միրզոյանը որպես Հայաստանի արտգործնախարար տունա ձեռք բերում $280,000. Այստեղ կոռուպցիայով չենք դիտարկում, որովհետև դա հնարավոր է։ Ցանկացած բան Արարատ Միրզոյանին այդ վարկը կտրամադրեր, Խաչատուր Սուքյասյանը եւս ունի բանկեր, հնարավոր է Արարատ Միրզոյանը օգտվել է տվյալ բանկերից։ Նույնը Սուրեն Պապիկյանի մասին կարող ենք ասել, պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյանը եւ վարկի միջոցով կարող է ձեռք բերել բնակարան, բայց մենք հստակ ապացույց չունենք, դա կանխիկ է ձեռք բերվել, թե ապարդիկ է ձեռք բերվել, թե նվիրատվություն է տեղի ունեցել, իսկ ինչի դիմաց են նվիրատվություն արել, այսինքն ինչ-որ փոխադարձ շահ կամ ինչ-որ ակաօրինական բան կա այստեղ, թե չկա, միայն կարող է պարզել քնչական կոմիտեն այս ամեն ինչով զբաղվելու դեպքում, և մենք հույս ունենք, որ Հայաստանի Հանրապետության իշխանությունները Նիկոլ Փաշինյանի գլխավորությամբ կաշխատեն այս ամեն ինչի շուրջ, այնպես որ ժողովուրդը իր կասկածները կփարատի և ամեն ինչ կլինի պարզ ժողովրդի համար, ժողովուրդն է երկրի իշխանություն ընտրողը և ժողովրդին խափելը կլինի բավականին դժվար։ Եթե պարզվի, որ Տիգրան Ավինյանը վերելակներ է գնել Մարչելի և այդ Մարչելի վերելակները ներկայացրել է որպես թանկ, այսինքն գումարա մեջ աշխատել և ոնց հասկանում ենք բավականին մեծ գումարների մասին է խոսքը, եթե սա ամեն ինչը բացահայտվեց,